Հոբելյաններ, երաժշտական, կինո, թատերական եւ գրական փառատոններ, նշանակալի համերգներ, ցուցահանդեսներ, մշակութային բազմաթիվ նախագծեր 2013 թվականի մշակութային խճանկարին մենք անցնող տարվա ընթացքում բազմիցս անդրադարձել ենք տարբեր հաղորդումների ընթացքում եւ այսօր տարեմուտին ճիշտ ժամանակն է եւս մեկ հայաց գցելու անցած մշակութային տարվան եւ ուրախ են որ այդ հայացքը գցելու ենք Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Տիկին Հասմիկ Պողոսյանի հետ, ով այսօր իմ եւ ձեր հյուրն է։ Բարև ձեզ, Տիկին Պողոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք այս բազմազբաղ օրերի մեջ եւ հյուրընկալվեցիք, եւ ուրախ եմ նաեւ, որ մեր հանդիպումները կարծես թե ավանդական են դառնում։ Մինչ հիմնական զրույցը ժամանակ գտնում եք այս օրերի մեջ զգալու, տոնի շունչը զգալու համար, հարազատների համար նվերներ գնելու համար։ Դեռևս ոչ, որովհետեւ հարազատներին դեռ հերթը չի հասել, փորձում եմ պետական գործերը ամփոփել։ Եվ հուսով եմ, որ 2 օր հետո եւ վերջին աշխատանքային օրը կլինի եւ մենք վերջակետը կդնենք 2013 թվականի վրա, նոր կփորձեմ մտածեմ ընտանիքի եւ ընտանեկան խնդիրների մասին։ Մշակութային տարին ամփոփվեց օրերը Սարամ Խաչատրյանի տուն-թանգարանում։ Սա արդյոք հարգանքի տուրք էր մեծ կոմպոզիտորին, թե նաեւ նշանակում էր, որ մյուս տարի մեծ ուշադրություն է դարձվելու հատկապես հայկական կոմպոզիտորական արվեստին։ Գիտեք, եւ առաջին հերթին մենք պատասխանատու ենք Արամ Խաչատրյանի առջև, իր հոբելանը մենք օգտագործեցինք, որպեսի այն բոլոր խնդիրները, որոնք կային այնուամենայնիվ կապված Արամ Խաչատրյանի երաժշտության հանրահարչակման հետ, լուծել։ Եվ դա ընդամենը հաշվետվություն էր երևի թե իր առջև, իր տանը, իր օջախում, եւ պատահական չէ, որ հենց հատկապես այդտեղ անցկացրեցինք, բնականաբար խոսելով տարբեր թեմաներից, բայց առաջին հերթին ընդհանուր ամփոփում էր եւ ընդհանուր էլ խոսեցինք ամեն ինչի մասին, բայց առաջին հերթին իհարկե Արամ Խաչատրյանի մասին, որտեղ կարծում եմ, որ այն հսկայական ժառանգությունը, որ ինքը թողեց մեր ժողովրդին, յուրաքանչյուր հայը այսօր աշխարհում հնարավորություն է տալիս հպարտության զգացումներ ունենալ ամեն այն պահին, երբ հնչում է Արամ Խաչատրյանի երաժշտությունը այստեղ կամ այնտեղ։ Մյուս տարի կարող է այս ուշադրությունը շարունակվել եւ գուցե գերակա ուղություններից մեկը լինի կամ արդեն։ Գերակա չէ, մենք տարվա մեջ նպատակային այսպիսի ծրագրեր ենք իրականացնում, որպեսզի ուշադրությունը սևեռենք, խնդիրները լուծենք, դաշտը փորձենք կանոնակարգենք, իսկ դաշտ ասելով կանոնակարգելու մենք խնդիր ունենք այսօր եւ տեղական դաշտում եւ միջազգային ասպարեզում։ Եվ այնուհետև դա փորձել տեղավորել հասարակական դաշտի գործունեության շրջանակն է, որպեսզի հասարակությունը որպես պահանջարկ շարունակի դա իրականացնել, որովհետև վերջին տարիներ մեր բոլոր ծրագրերն են դրա մասին վկայում, նույն գրատպության 500-ամյակի ծրագիրը, պետությունը չի կարող յուրաքանչյուր տարի բոլոր ուղությունները դարձնել գերակա, բայց ինքը կարող է մի անգամ ուշադրությունը սևեռելով հիմնախնդիրները լուծելով այդ ազդակը տալ հետագա գործունեության համար։ Եվ կարծում եմ, որ Արամ Խաչատրյանի տարին հենց այդպիսին էր, այսինքն այդ կատարման քանակը աշխարհում կրկնապատի, գերապատի դարձնելը, ուր ձայնագրությունների թվայնացումը, տարբեր ուրեմն ձեռնարկների տպագրությունները, նոտաները եւ այլն, այսինքն այդ ամենը լուրջ բազա ստեղծեց, որպեսզի այդ ամեն ինչից վաղը երաժիշտները, ունկնդիրը, հասարակությունը օգտվի։ Եթե չօգտվես, դա արդեն նշանակում է ուղղակի դրա ցանկությունը չկա, այսպես ասեմ։ Եթե վաղը հասարակությունը պետք է օգտվի, ուրեմն արդեն այսօր երիտասարդները պետք է օգտվեն։ Մենք հաղորդումից առաջ զրուցում էինք եւ ուրախությամբ դուք արձանագրեցիք, որ իսկապես դալիչները լիքն են լինում երիտասարդներով դասական համերգների ժամանակ, իսկապես այդպես է։ Գիտեք, մեր վերաբերմունքն էլ է փոխվել։ Եթե առաջ մենք ուղղակի սկսեցինք ուրախանալ, որ դասական երաժշտության համերգներին ունկնդիր է գալիս, ապա այսօր, երբ մտնում ես դալիճ, առաջինը փորձում ես հասկանալ, թե ինչ ունկնդիր է նստած։ Եվ իսկապես վերջին շրջանում, հատկապես վերջին 2 տարիները, այո, մենք արդանագում ենք, որ երիտասարդությունը իսկապես շատ է գալիս համերգների, եւ գիտեք, շատ հաճախ տեսնում ես նաեւ
նոր դեմքեր, այսինքն այնպես չի, որ դու սովորում ես դեմքերի, որտեղ օրինակ առաջներում մենք ունենք մի այդպես զանգված մարդկանց, մելամանների, որոնք որ բոլոր համերգներին նստած էին պարտադիր եւ դու դրանց ճանաչում ես եւ համերգի ընթացքում համերգների ժամանակ զգալի զանգված հենց այդպեսին են։ Այսօր ես կարծում եմ, որ տարբեր կարգի երիտասարդություն է գալիս տարբեր միջավայրերից, նայած թե ինչ համերգ է, ոնց են իմացել, տեղը կացել, ով է իրենց հրավիրել, բայց ինչպես էլ որ չեն իմացել, ինչպես էլ որ իրենք այդ դալից չեն եկել, գալիս են, նստում են, համերգները լսում են եւ կարծում եմ, որ դա պատճառը, որ օրից օր մեր դասական համերգների քանակը շատանում է, բայց հանդիսատեսը ամենևին չի պակասում։ Մաչել են այդ ու անդերց համերգները։ Ես կարծում եմ, որ այո։ Լայն հասարակության։ Ես կարծում եմ, որ այո։ Գիտեք ինչ, մարդ պետք է ցանկանա սպառի այդ արտադրանքը, հա, մշակութային։ Եթե ցանկություն չունես մեջը, ուրեմն դու ոչ մի ձևով իրեն չես սպառի։ Բայց եթե դու ցանկուց հետաքրքրվում ես մշակութային կյանքով, ես կարծում եմ, որ այսօր ցանկացած ձևով այդ տեղեկատվությունը մաչելի է։ Եվ հերոստատեսությամբ, հերոստա եթերով շատ հաճախ, գիտեք, գովազներ են հնչում, նաև մշակութային ծրագրերի եւ ինտերնետ բոլոր այդ հնարավորությունները, Facebook, այսինքն կայքեջեր եւ ընդհանրապես այդ պաստառները, որոնք այսօր այսու հետ կարելի ասել, ամենտեղ կան, գոյություն ունեն եւ ուղղակի եթե հետաքրքրություն կա, եթե հետաքրքրություն չկա, այսինքն ոչ որևէ ձևով դու չես կարող այդ խնդիրը լուծես։ Մշակույթի նախարարության գործնեության կարևոր այսպես խնդիրների զգուցողություններից մեկը հենց այդ նոր հանդիսատեսի, մշակույթի նոր սպառողի դաստիարակությունն է։ Անցյալ տարի ինչ արվեց հատկապես այդ ուղղությամբ։ Գիտեք, երաշտական դպրոցներ, արվեստի դպրոցներ եւ մշակույթ արտադրողին պետք է դաստիարակես, մշակույթ ստեղծողին եւ մշակույթը սպառողին։ Այդ երկուսն էլ պետք է սկսել շատ վաղ տարիքից։ Տեսեք, մենք մի ժամանակ շատ ավելի ուշադրություն ենք դարձնում բարձրագույն կրթական համակարգին, այսինքն մեզ համար ուշադրության կենտրոնում էին ուսանողությունը եւ այդ բուհերի շրջանավարտները եւ հիմնականում մենք զբաղվում ենք այդ զանգվածի հետ։ Կամած-կամած այդ տարիքային ցենզը մենք իջացրեցինք, այսինքն դպրոցի իջանք մինչև արդեն հանրակրթության դպրոցի տարական դասարաններ, երաշտական դպրոցներ, մշակութային ուրեմն տարբեր խմբակներ եւ այլն եւ այլն, եւ այդ զանգվածի հետ սկսեցինք աշխատել, հասկանալով, որ նրանց պետք է ուրեմն կարողանալ շոշափել մի կողմից, որպեսզի հասկանալ, թե նրանցից որոնք են տաղանդավոր երեխաները, եւ նրանց հետ հատուկ աշխատել, որպեսզի իրենց զարգացումը լինի մշակութային դաշտում եւ վաղը իրենց մասնագիտությունը ընտրելով նրանք ընտրեն հենց մշակութային մասնագիտությունները։ Որտեւ հասարակության մեջ վերաբերմունքը փոխվել է, մշակույթի գործի նկատմամբ գիտեմ, որ նա ընդհանրապես չի վաստակվում, այդ ճանապարհը չեն ընտրում։ Ես կարծում եմ, որ կամած-կամած վերջին տարիներին դա էլ փոխվեց։ Ի շնորհիվ նրա, որ կոմերցիոն դաշտը մտավ, ինչքան էլ մենք այսօր քննադատում ենք այդ դաշտը եւ ասում ենք, որ սերիալները վատ է, սա վատ է, այնուամենայնիվ այսօր այդ բոլոր հարթակները հնարավորություն տրվեցին մշակութային գործիչներին ընդգրկվել իր իրենց հնարավորությունները ցույց տալ։ Եվ այդ իմաստով այսօր, եթե կարողություն ունես, եթե տաղանդ ունես, եթե շնորհքով ես, ես վստահ եմ, որ այդ աշխատանքի խնդիրը չկա։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ այսօր պետք է իր մեջ այդ հարցերին հստակ կարողանա պատասխան տալ։ Եվ միգուցե դժվարությունը, որ մարդիկ չեն կարողանում անկեղծ այդ հարցին պատասխանել, դա նրանից է, որ մենք ժամանակին այդ ուղղորդումը ճիշտ չի եղել, այդ գնահատականները մարդկանց ճիշտ չի տրվել։ Այսինքն դες զբաղում ես, զբաղվի։ Անտարբերություն է եղել, գնահատական չի եղել, այսինքն լավագույնը չենք զարգացրել, վատին էլ չենք ասել, որ դա քո գործը չի, դու գնա քո աշխատանքով զբաղվի։ Եվ այսօր տեսեք, օրինակ Արմեն Բաբախանյանը մեր ուրեմն խնդրանքով, մեր աջակցության մշակույթի նախարարության վերջերս, դե գիտեք, երեխաների հետ մենք մեծ ծրագր ենք իրականացնում երաշտական դպրոցի, բայց մենք որոշեցինք այդ հավասարաչափ զարգացումից անցնենք արդեն տաղանդավոր երեխաների հետ աշխատանքին, նաև ոչ թե ոչ միայն, այլ նաև այդ աշխատանքին,
Եվ տեսեք, ընտրեց կարծեմ 15-16 երեխա ամբողջ հանրապետությունից, այսինքն լսեցին բոլոր երեխաներին, կարողացան ուրեմն իրենց կարողությունները գնահատել, եւ նպատակային այդ երեխաների հետ սկսվեց աշխատանք, իրենց հաշվետու համերգը պետք է լինի, եւ որից հետո այդ երեխաներին մենք պետք է սկսենք զարգացնել եւ անընդհատ իրենց հետ աշխատել։ Այսինքն հասցնենք մինչեւ բույից հետո ուրեմն աշխատանքի տեղավորման հարցում, որպեսզի մարդիկ կարողանան զարգանալ։ Այլապես մենք այս հավասարաչափ մոտեցումները, որ մի քանի տարի առաջ իհարկե արդարացված են, մի քանի տարի առաջ մենք ունենք աղետալի վիճակ, այսինքն մշակութային կրթությունը գրեթե զրոյական վիճակում էր եւ մենք պետք է ընդհանուր մակարդակը փորձենք բարձրացնել։ Բայց այսօր արդեն դա էլ հաղթահարեցինք եւ մենք պետք է ավելի նպատակային մեր ուղղորդենք մեր գործերը եւ կարծում եմ, որ շատ կարեւոր է եւ այդ երեխաներին շոշափել եւ զուգահեռ այդ հանրակրթական մշակութային ուսուցումը անցկացնել, որով որ մենք կապահովենք վաղվա ում կնդրի հանդիսատեսի արկայությունը մեզանում մեր հասարակության մեջ։ Շատ կարևոր է նաև, որպեսզի այս ամենը կենտրոնացած չլինի Երևանում, անցյալ տարի այդպիսի մշակութային ապակենտրոնացման քաղաքականություն էր կարծես թե նամանավանդ, որ Գյումրին հրճակվեց ԱՊՀ մշակութային մայրաքաղաք, ինչ տվեց սա Գյումրին, եւ իսկապես դուք զգացիք, որ այնտեղ ինչ-որ բաներ փոխվեցին հատկապես այս ուղությամբ։ Ես աշնանը եղա այնտեղ գրական տապան փառատոնի շրջանակում, որը երևի թելի ապակենտրոնացման դրսևորում էր, որ Երևանից փառատոնը գնացել էր Գյումրի, բայց այդպես շատ փոփոխություններ կարծես թե չզգացի։ Գիտեք ինչ, փոփոխությունը միանգամից չենք կարող մենք զգանք։ Փոփոխությունը առաջնորդին այն էր, որ մարդիկ ստեղծագործական ծրագրեր առաջ բերեցին, այսինքն կար ակտիվություն սուտ ստեղծագործական իմաստով, եւ դու գիտեք, որ մենք մեծ քանակությամբ ծրագրեր էինք ստացել եւ Գյումրի քաղաքապետարանի հետ երկար դրանք քննարկվեցին, ընտրվեցին լավագույնները, հիմնավորված ծրագրերը, ամբողջովին ծրագիրը իրականացվեց։ Ծրագրի իրականացման ընթացքում, օրինակ, ես մի քանի անգամ եմ եղել եւ բացման ժամանակ, եւ փակման ժամանակ, եւ ընթացքում, ասենք թե Art Expo ցուցահանդեսի ժամանակ, եւ հացի փառատոնի, մեծ ոգևորություն կար ոչ թե կատարողների կողմից, այլ նաեւ հենց բնակության կողմից, բայց կա նաեւ առօրյա դրա կողքին, որը որ միգուցե միանգամից մեզ չի տալի շոշափելու այն փոփոխությունները, որոնք գոյություն ունեն, բայց պետք է նշեմ, որ Գյումրին ինքը իսկապես շատ մեծ ներուժ ունեցող քաղաք է մշակութային իմաստով։ Եկեք չմոռանանք, որ հենց հատկապես գյումրեցիներն են տվել մեր լավագույն աստեղարվեստի գործիչներին, հենց Գյումրիում են լավագույն մեր արհեստագործական ավանդույթները, եւ ընդհանրապես այնտեղ բավական է մի փոքր այսպես համապատասխան իրավիճակ եւ աջակցություն ցուցաբերել։ Ես կարծում շատ ծրագրեր կարող են առաջ գնալ եւ էական փոփոխության ենթարկել եւ մտնոլորտը եւ հոգեբանական վիճակը ժողովրդի։ Դրա ականատեսը մենք եղանք, միգուցե դա մի տարվա ընթացքում չի կարող արդեն, այսպես ասեմ, գենետիկորեն ամրագրվի, հա, բայց ես կարծում եմ, եթե մենք այդ ծրագրերը նույն թափով շարունակենք, հա, ու կարողանանք նույն ձևով իրականացնենք հետագա տարիներում, վստահ եմ ավելի, քան որ այդ մշակութային մայրաքաղաք տիտղոսը շատ իսկապես հարիր կդառնա այդ քաղաքին, ինչպես որ կա, այսինքն այսօր մենք հանգիստ կարող ենք ասենք, որ իսկապես Գյումրին մշակութային է, որտեղ ամեն ինչ կա այդ քաղաքում, պայմաններն է պետք ստեղծել։ Մյուս տարի 2014-ին այդպիսի կոնկրետ ծրագրեր կան ոչ միայն Գյումրիում, մարզերում, առանձին ինչ-որ առանձնահատուկ ոլորտների վերաբերող, որ պետք է իրականացվեն։ Անշուշտ, մենք մյուս տարի կենտրոնանում ենք Երևան Մեղրի զբոսաշրջության, ուրեմն երթուղու վրա գտնվող պատմամշակութային հուշարձանների ծրագրի զարգացման թեմայի շուրջ։ Ուզում եմ ասեմ, որ դա այս տարվա 2013 թվականի կառավարության ծրագրի մեջ էր մտնում որպես ծրագիր, որը պետք է մշակվեր, 2014 թվականից մենք իրականացնելու ենք։ Ինչով է կարևոր այդ ծրագիրը, որ ծրագիրը իրականացվելու է մի քանի նախարարությունների համատեղ ուրեմն գործունեության արդյունքում, դա ուրեմն տրանսպորտի կապի նախարարությունն է, տարածքային կառավարման, էկոնոմիկայի նախարարությունը, այսինքն մենք բոլորս
մեր գերատեսչությունների գործառույթների շրջանակներում պետք է ապահովենք այն բոլոր տարերը, որոնք վաղը զարգացնելու են զբոսաշրջությունը։ Ինչու հատկապես հարավային, մի քանի պատճառով, որտեվ այդ երեք մարզերը Արարատ, Վայոցձոր և Սյունիք շատ հարուստ են պատմամշակութային ժառանգությամբ, դա մեր հարավային գիծն է, որը մեզ կապում է նաև Լեռնային Ղարաբաղի հետ, և նաև վերջին տարիներին հատկապես այս ուրեմն մարզերում մենք իրականացրեցինք լայնածավալ վերականգնման ծրագրեր, բայց որոնք իրենց զարգացումը չունեցան, որտեվ իրենք անմիջականորեն փոխկապակցված չեն զբոսաշրջության ծրագրերի հետ։ Եվ այդ իմաստով այս ամբողջական առաջնորդի ուսումնասիրություն իրականացվեց, բոլոր բացերը բոլոր ոլորտներով ֆիքսվեցին, և 2014 թվականից մենք սկսել ենք դա իրականացնել, դա նշանակում է, որ համայնքները 51 համայնք են ընդգրկված այդ ծրագրում, դա նշանակում է, որ այդ համայնքները զարգանալու են, ստեղծելու են աշխատատեղեր, իհարկե նորից եմ ասում, դա մեկ տարում չի կարելի արդյունքակալել, բայց կամաց-կամաց այդ ծրագրերը զարգանալու պարագայում մենք այդ համաչափության այսպես վիճակը կարծում եմ, որ շատ հստակ կարողանանք հետ այդ ծրագրի իրականացման արդյունքում ցույց տալ։ Հուշարձանների պահպանությունը շատ կարևոր և վիճելի խնդիր է, և մշակույթի նախարարությանը անընդհատ դիմում են, և հատկապես բողոքները միշտ ուղղում են մշակույթի նախարարությանը Երևանում տարբեր հուշարձանների հետ կապված, երբ որ փոփոխված են լինում ինչ-որ բաներ, և տեսնում ենք հաճախ, որ գուցե սա մշակույթի նախարարության հետ այդքան էլ առնչությունի մասնավոր մարդկանց ձեռքին է, իսկապես նախարարությունը չի ունենում այդ լծակները և այլն, որպիսի ազդի, փոխի իրավիճակը։ Եթե հուշարձան է, պետք է դիմեն իհարկե մշակույթի նախարարությանը, անխոս, որտեվ լիազոր մարմինը մշակույթի նախարարությունն է, և բնական է, որ մարդիկ իրենց հարցերը ուղղում են մշակույթի նախարարության։ Այսօր մեր խնդիրները ուրիշ դաշտում են, իրավական խնդիրների մի մեծ այսպես կապոց խուրց ունենք իրավական խնդիրների, որոնք ոչ թե հիմնական օրենսդրության դաշտում են, այլ դրանք այն բոլոր իրավական ակտերն են, որոնք ժամանակի մեջ ընդունվել են կառավարության որոշումներ կամ սեփականաշնորհումներ, և դրանց բոլորի ետևում պոչեր կան։ Այդ դրա համար է, որ մենք այսօր բոլորս պատասխան ենք տալիս։ Բոլոր այդ աղմկահարուց, այդ ուրեմն բարդ իրավիճակների ու շարժանների հետ կապված, դրանք բոլորը առնչվում են նախկինում ընդունված այն որոշումները, որոնք թերեն իրավաբանորեն, որոնցում հստակեցված են հուշարձանների պահպանության պարտավորությունները, դա օրինակի համար մարդը սեփականաշնորհելու հուշարձանը որևէ մեկը իրեն չի պարտավորեցրել, որպեսզի ստորագրվի այդ պահպանական պարտավորագիրը, պահպանի հուշարձանը և այլ։ Եվ այսպիսով ուրեմն մենք մտնում ենք տարբեր իրավաբանական գործընթացների մեջ, իսկ վաղեմության իմաստով լինում են դեպքեր, երբ մենք ոչ մի արդյունքեր չենք հասնում, և դա է պատճառը, որ այսօր հենց օրենսդրության օրենսդրական դաշտն ենք մենք այսօր ավելի խստացնում։ Եվ պատահական չի, որ անցյալ տարի մենք մեծ քանակությամբ, ուրեմն, եւ կառավարության որոշումներ ընդունեցինք, եւ մշակույթի նախարարի համապատասխան հրամանները երկու տարի առաջ պահպանական գոտիների Երևան քաղաքի հաստատեցինք, այսինքն այն ինչ որ բաց է, օրենքում պետք է հիմա փոփոխություն անենք, երկու նոր կարգ ենք մշակել, այսինքն այն ամենի ինչը պետք է ուղղակի բացառի որևէ տեսակի խնդիրներ ապագայում, որովհետև մենք չենք կարող թողնենք այնպիսի ժառանգություն, ինչպիսին թողեցին մեզ այդ ոլորտում։ Բայց դրա համար այսօր ամեն դեպքում պատասխանատու է մշակույթի նախարարությունը, և պետք է պատասխան տա։ Ոչ նյութական մշակույթի ոլորտ անցնենք, վերջին տարիներին մշակույթի նախարարությունը շատ ակտիվ է, անցյալ տարի զրուցեցին, գոհունակությամբ արձանագրեցիք, որ էպոսի պատումները և այն ասացողական արվեստը հաստատվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից այդ ցանկում, այս տարի կարծես թե բավական միջոցառումներ եղան, առիթներ եղան այս ոլորտում ուրախության, հատկապես վերջերս գորգագործությանը նվիրված այդպես մեծ գիտաժողով եղավ, էլի միջոցառումներ հայկական հանգույց խորագրով։ Գորգագործության, հայ գորգագործության հանրահռչակումը 2013 թվականի, ի դեպ, գերակա խնդիրներից էր, այսինքն
Մենք ոչ նյութական մշակութային ժառանգության ոլորտից այս տարի թիրախավորեցինք հենց հատկապես հայկական գորգերը։ Մենք խոսում ենք հայկական գորգերի մասին առանց նույնիսկ հասկանալու, թե ինչ է հայկական գորգը, ինչ առանձնահատկություններ ունի, ընդհանրապես գորգագործության ավանդույթները պատմականորեն որտեղ են ձևավորվել, ինչ ձևով է ընդհանրապես գորգագործությունը զարգացել։ Եվ առաջներին դա ինքնես մեզ պետք է կրթենք, այսինքն մենք որ առաջ խոսում ենք միջազգային հանրահարչակման մասին, բայց չենք ասում, որ նույնիսկ ով որ խոսում է, այդ րոպեն իտարական հարցեր չի կարող պատասխանել։ Եվ շատ կարևոր էր, որ մեր ծրագիրը համահունչ էր նաև Լեռնային Ղարաբաղում իրականացվող ծրագրի, դա շատ կարևոր հանգամանք էր, որ զուգահեռ իրականացվեցին, ընդ որում մենք նպատակ ենք դրել մի քանի ցուցադրություններ բացեն գորգերի, մինչ հիմա մենք չունենք օրինակ մշտական հիմնավոր, գիտականորեն հիմնավորված ցուցադրություն։ Թանգարանը թանգարան չկա, բայց նույնիսկ մենք մշտական ցուցադրություն չունենք, եւ պատմության թանգարանում բացվեց ուրեմն գորգերի մշտական ցուցադրությունը, ուզում եմ շեշտեմ, որից հետո նաև կարպետների, հայկական կարպետների մշտական ցուցադրությունը, առանձին ցուցահանդեսներ բացվեցին Ժողարվեստի թանգարանում, Սարդարապատի թանգարանում, մենք դրսից Ֆրանսիայից բերեցինք Մուշեղ Չալոյանի անհատական հավաքածուն, որի մեծ հատվածը, զգալի հատվածը դա հայկական գորգերեն, տպագրվեցին մի քանի կատալոգներ, որից մեկը մի հրաշալի գիրք, որ Գանցորնի գիրքը, դա գերմանացի հետազոտողի, որը որ տարիներ առաջ ուսումնասիրել էր հայկական գորգերը, եւ այդ իր աշխատությունը տպագրվել էր մի քանի լեզուներով՝ գերմաներեն, իտալերեն, ֆրանսերեն, անգլերեն, բայց ոչ հայերեն։ Եվ կարծում եմ, որ առաջնյացին մեր հետազոտողներին շատ կարևոր եւ անհրաժեշտ գիրքեր, բացի դրանից մի աշխատություն է, որտեղ դու տեսնում ես, թե այդ մշակույթի, ուրեմն գլոբալ, ուրեմն համաշխարային բոլոր դրսևորումների մեջ քո հատվածը որն է, թե ինչ գալի, այսպես հատված են զբաղեցնում հայկական գորգերը, այսինքն այդ ուսումնասիրությունը վերաբերում է ոչ միայն հայկական գորգերին, բայց այդ ուսումնասիրությունը ցույց է տալի հայկական գորգերի տեղը այդ մշակույթի մեջ, եւ հատկապես հայերի ինքնության մեջ, հա, դա շատ կարևոր հատված է, եւ կարծում եմ, որ պատական չէ, որ երկրի նախագահ հատուկ ուրեմն պարգև շնորհեց Գանթորնին, եւ բացի դրանից Շուշիում բացվեցին երկու թանգարաններ, գորգերի թանգարաններ, իդեպ հիմնված մասնավոր հավաքածուների վրա։ Դրան զուգահեռ մենք ուրեմն էլեկտրոնային ուրեմն շտեմարան ունեցանք հայկական գորգերի մասին, եւ վերջապես այդ միջազգային գիտաժողովը, որի ժամանակ քննարկեցինք շատ կարևոր հարցեր, որոնք վերաբերում են հայկական գորգերին։ Զուգահեռաբար մեր շատ հայտնի հետազոտող Վարամ Թատիկյանը եւս ուսումնասիրություններ իրականացնում հայկական գորգերի վերաբերյալ, եւ ես մեծ հույսեր ունեմ, որ շուտով ինքը այլ լուրջ աշխատությունը կհանձնի հասարակության դատին, եւ մեր ուշադրությունը եւս մեկ անգամ կհրավիրվի այդ հայկական գորգարվեստին, թեպետ ես պետք է ասեմ, որ զուգահեռաբար արդ երկրներում ուսումնասիրվեցին այն բոլոր թանգարանները, որտեղ որոնց պահոցներում կամ մշտական ցուցադրություններում կան հայկական գորգեր, եւ մենք հիմա կամ սկսելու ենք ստեղծել այդ ուրեմն գորգերի շտեմարանը, այնպես ինչպես որ արեցինք հայ հնատիպ գրքի պարագայում, այսինքն մի ընդհանրական շտեմարան, եւ օրինակ ինձ անձամբ զարմացրեց Վարշավայի թագավորական թանգարանում պահվող Սահակյանների գորգերի հավաքածոն, որի մեծ հատվածը գրքին հայկական գորգեր էին, եւ որի մասին երևի շատ քիչ մարդ գիտի, բայց այդ թանգարանում շատ այսպես լավ ձևով հետաքրքիր ցուցադրվում են այդ գորգերը, եւ մենք կարող ենք, շատերը կարող են այդ ցուցադրության հետ եւս ծանոթանալ։ Եվ նաեւ վիրտուալ թանգարան, վիրտուալ թանգարանը կա, եւ այո, այսինքն այն բոլոր բացերը մենք փորձեցինք լրացնենք, եւ հիմա հուսով եմ, որ գործընթացները շատ ավելի ակտիվ կգնան։ Այո, չեն կարող չանդրադառնալ գրքին եւ գրահրատարակչությանը,
գրքի տալուց հետո կարծես թե որոշակի դադար եղավ, այդպիսի դադար կար իսկապես, թե աշխատանքները շարունակում էին։ Գիտեք, ինչ որ պետք է շարունակվեր, շարունակվեց։ Այսինքն ակնհայտ է, որ այն մարդիկ, ում համար դա կյանքի գործ է, նրանք շարունակեցին անկախ նրանից, որ տարին ավարտվեց, չավարտվեց։ Եվ այդ շարքում եւ այդ մանկական օլիմպիադաները պետք է նշել, եւ նույն ֆլեշմոբերը, եւ նույն գրքերի այդ ռեյտինգային բարկանիշային համակարգի կիրառումը, համապատասխան ամսագրերի, նոր ամսագրերի հրատարակումը, որը որ ստեղծվեցին եւ շարունակում են հրատարակվել, իմ գրադարան հաղորդաշարը, այսինքն անդրադարձերը նոր գրքին, այն ինչ որ կար, ինքը կար, այսինքն այնինչը, որ միգուցե մի քիչ արեստածին էր, մեկ, այնինչը, որ այն մարդկանց ձեռքում էր, որոնք իրականում չէին հետաքրքրվում գրքով, այլ ուղղակի ուզում էին այդ գրքի տոնակատարությունների շրջանակներում իրենց, այսպես ասած, հանրահարչակին երևացնել, դա ամեն ինչը կորից գնաց, այդպես էլ պետք է լիներ ըստ էության։ Այսօր մենք իհարկե գրքի մասով, ընդհանրապես գրահրատարակչական ոլորտում մենք շատ կարևորում ենք գրատպության որակի խնդիրը։ Օրինակ մեզ համար այսօր շատ կարևոր հարց է այդ, թե ինչ որակով են տպագրվում գրքերը, որտեղ անձամբ ես այնքան էլ գոհ եմ տպագրության որակից, եւ հունվար ամսին մենք օրինակ մեծ քննարկում ենք իրականացնելու, որպեսզի հասկանանք, թե արդյոք պետ պատվերի ձևը ինչ որ միտեղ այնպես չի, արդյոք ինչ որ մի ինչ խնդիրներ կան եւ ինչ լուծումներ կան, որպեսզի մենք կարողանանք այդ իմաստով մակարդակը եւ որակը ավելի բարձրացնենք, քան այսօր ունենք։ Իհարկե անշուշտ շատ լավ գրքեր են տպագրում, շատ լավ որակի, բայց դրանց կողքին վատ որակով տպագրված գիրքը վնասում է այս լավ որակով տպագրվածին։ Այսինքն վատի շուրջն է մեծ աղմուկ լինում։ Բացի մեծ աղմուկից, այդ վատը վանում է ընթերցողին։ Այսինքն այն հսկայական աշխատանքը, որ մարդիկ կատարում են, որպեսզի իսկապես լավ արտադրանք գրքային ունենան, վատ կատարողների պատճառով ուրեմն մենք վտանգում ենք ընդհանրապես ամբողջ այս դաշտը եւ ամբողջ ընթերցանության ծրագիրը, որտեղ մեզ այս մեր ժամանակներում շատ կարեւոր է գրքի որակը, վիզուալ պատկերը, տառատեսակների ընտրությունը եւ այլն, այսինքն մեր կյանքում շատ բան փոխվել է եւ գրատպությունը պետք է առաջ ընկնի, որպեսզի ընդհանրապես դուրս չմղվի մշակութային դաշտից։ Եվ կարծում եմ, որ այդ խնդիրների շուրջ մենք անպայման 2014 թվականին շատ լուրջ քննարկումներ ենք ունենալու։ 2014-ին թերևս կերևան նաև որոշ միջոցառումներ կապված Հայոց ցեղասպանության 100-ամյակի հետ, եւ մշակույթի նախարությունն էլ այստեղ երևի թե մեծ դեր ունի, բազմաթիվ միջոցառումներ կլինեն, ինչ որ նախնական ծրագրեր կան, որոնք իսկապես տեսանելի կդառնան 2014-ին կամ կսկսվեն 2014-ից։ Ցեղասպանության թեմային այսօր բոլոր ոլորտները անդրադարձ են կատարում, անդրադարձ են կատարելու։ Այսինքն բոլորը թատերական ոլորտը ներկայացումներ պետք է դնի, կինո ոլորտը ֆիլմեր է ուզում նկարանել եւ այլն։ Մշակույթի նախարարությունը աջակցելու է այդ ծրագրերին, բնականաբար որ հանձնաժողովով ընտրվելու են այդ ծրագրերը եւ աջակ, բայց արդեն 2014 թվականին մենք ունենք գրահրատարակչական մի շարք ծրագրեր, որոնք նվիրվում են այդ օրվան, երկու ֆիլմեր ունենք ընտրված արդեն, որոնք որ մեր ֆինանսավորման շրջանակներում ենք իրականացնելու, ինչպես նաեւ թատերական բեմադրություններ, և նախապատրաստվելու ենք այն խոշոր ծրագրերին համերգային և թանգարանային, որոնք իրականացվելու են 2015 թվականին, որտեղ մեր հիմնական մշակույթի նախարարության գործառույթը 2015-ին հիմնականում լինելու է արտասահմանյան երկրներում, այլ երկրներում գտնվող հանդիսատեսի ու կնդրի հասարակության համար, եւ մենք պետք է կարողանանք դա ճիշտ իմաստավորված, վերաիմաստավորված եւ ճիշտ, ուրեմն, այսպես վաղվա օրվա մեր գաղափարները կարողանանք, մեր մտքերը եւ մեր ցանկությունները եւ մեր ձգտումները կարողանանք
տեղ հասցնել։ Սա իթերևս ամենադժվար խնդիրն է ցեղասպանության հարյուրամյակի, եւ կարծում եմ, որ մեզանից շատ մեծ լարում եւ պատասխանատվություն է պահանջում։ Բացի նշվածներից էլ ինչ կարևոր ուղղություններ կան, որոնք մյուս տարի ուշադրության կարժանանան, կառանձնացվեն գուցե։ Մենք առանձնացնում ենք պատմամշակութային ժառանգության պահպանության ոլորտը, որտեղ երկու կարևոր խնդիր ունենք լուծելու, երեք. օրենսդրական դաշտի կարգավորումներ, մեկ, երկրորդը գիտահետազոտական մի կենտրոնի, գիտապրակտիկ կենտրոնի հիմնումը, որը վերաբերվելու է հուշարձանների նախնական հետազոտման եւ նախագծերի կազմման, այսինքն համապատասխան սարքեր պետք է ներկրենք հայտարարական ծրագրի շրջանակներում, մասնագետներ վերապատրաստենք, որտեղ այսօր պատմամշակութային ժառանգության ոլորտի հիմնական խնդիրներից մեկը դա վատ ոչ պրոֆեսիոնալ նախագծերն են, որոնցով որ առաջնորդվում են շինարական աշխատանքների ընթացքում։ Եվ մեծ գիտաժողով ենք մայիս ամսին հրավիրելու նվիրված պատմամշակութային ժառանգության խնդիրներին, միջազգային գիտաժողով, որտեղ կմասնակցեն մասնագետներ տարբեր երկրներից, եւ 2014 թվականը մեզ համար առաջնահերթություն է լինելու երկչախմբային արվեստի զարգացումը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք մյուս տարի նշելու ենք մեծ կոմիտասի 145-ամյակը, բացելու են կոմիտասի թանգարանը, եւ երկչախմբային արվեստը որպես մեր ազգային արվեստի լավագույն դրսևորումներից մեկը, մենք պետք է 2014-ին իրականացնենք տարբեր ծրագրեր եւ դպրոցական երկչախմբերի համար եւ պրոֆեսիոնալ երկչախմբերի համար։ Այսինքն սա այն գերակայողություններն են, որոնք պետք մենք նախանշել ենք 2014 թվականի համար։ Մաղթում եմ, որ անպայման իհարկե կարողանաք իրականացնել այս բոլոր ծրագրերը եւ շատ ավելին, եւ քանի որ այս տարվա վերջին թողարկումն է, կարող եք մաղթել ինչ-որ բաներ, շնորհավորանքներ գուցե մեր հեռուստադիտողներին, եւ ակնկալենք, որ 2014-ի վերջին կրկին կզրուցենք։ Սիրով, ես միշտ հաճույքով եմ ձեր հրավերները ընդունում, եւ ընդհանրապես ես կուզենայի, որպեսզի այն մթնոլորտը, որը շողակաթ հեռուստաընկերությունն է ստեղծում, փոխանցվի բոլորին, այն բարոյական մթնոլորտը, այն բարի մթնոլորտը, որը որ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ ձեր եթերից հեռացակում է, եւ կարծում եմ, որ պետք է ես այսօր կոչ անեմ հեռուստադիտողներին հաճախ հաղորդակից լինել ձեր հեռուստածրագրերին, եւ 2014 թվականին թող բոլորը լինեն առողջ, խաղաղ եւ երջանիկ։ Ամենապարզ, սովորական, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդու համար շատ անհրաժեշտ բառեր։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես նույնպես եւ թեմա հաղորդաշարի ստեղծագործական խումբը միանում ենք շնորհավորանքներին, մաղթում ենք առողջություն եւ իհարկե սեր հավատ։ Կարծում ենք, որ կհանդիպենք նաեւ մյուս տարի, շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Ցտեսություն։